Բարեզես հարգելի բարեկամներ, Սփյուռքի ձայնը հերոստահանդեսը դարձյալ ձեզ հետ է։ Աշխարհով մեկ շարունակվում են տարբեր տեսակի միջոցառումները նվիրված հայոց ցեղասպանության 100-ամյակին։ Այս անգամ հայոց ցեղասպանության 100-ամյակը նշել են Արարատի գագաթին, ծածանելով 100 մետրանոց հայկական դրոշը։ Կարին հայկական երկիպարի խումբը ղեկավարությամբ Գագիկ Քինոսյանի կազմակերպել էր ջահերով երթ դեպի Արարատի գագաթը։ 35 հոգուց կազմված խմբի անդամները 3 օրում հաղթահարելով դժվարությունները հասել են մինչև հայոց Սուրբ Լեռան գագաթը։ Վերելքը նվիրված էր հայոց ցեղասպանության 100-ամյակին, ինչպես նաև Սարդարապատի և Մուսա Լեռան ճակատամարտերին։ Կարին խումբը արժեքավոր է ոչ միայն որպես պարախումբ, այլ նաև որպես հայրենասիրության խորհրդանիշ։ Այն բազմիցս եղել է Արևմտյան Հայաստանում, շրջել հայկական գավառներով, իր շուրջը համախմբել ճակատագրի բերումով կրոնափող եղած, սակայն իրենց արմատներին հարազատ մնացած հայերին։ Կարին Պարախումբը նաև մեծ հայրենասիրական աշխատանք է տանում Հայաստանում, բարձրացնելով հայ երիտասարդների ազգային ոգին։ Խնդիրները կար ֆիզիկական եւ քաղաքական։ Քաղաքականը մեր օրերին փաստորեն փոքր մանր սիրիկայություններ էին անում քրդեր եւ թուրքերը միմյանց հանդեպ, կրակում էին իրար վրա եւ քիչ էր մնացած ախողվեր մեր վերելքը, բայց մենք կարողացանք մի քիչ շրջանցեցինք, այլ ճամփաներով գնացինք, վերադարձանք։ Իսկ ֆիզիկականը միշտ մեծ խմբերի դեպքում մենք խնդիրներ շատ ենք ունենում, որովհետեւ մարդիկ, երբ որ անփորձ են առաջի անգամ վերելքը, իրենց հոգեպես նախապատրաստել, ավելի շատ երկար ժամանակ է տանում։ Երխուշտան գագաթին ենք ծարել, այդ դրվագը չկար, բայց ամենակարևորը ոգին է, որ պորտկաց գագաթին ուզենայի, որ Գևոր Քեմինը կենդանի լիներ եւ խմբագրեր իր բանաստեղծությունը, որտեւ այնտեղ հնչում է Մասիս Լեռան լանջին պարեն։ Մենք պարեցինք գագաթին եւ հանդգնեցինք այդ ոգին փոխանցել, իհարկե նախ եւ առաջ այդ ոգին ստանալով Արարատի գագաթից։ Կարինի վերջին համերգը նվիրված հայ երգի վարպետ Հայրիկ Մուրադյանին վերածվել էր ազգային տոնին։